Այսուհետև փախեք կախարդությունից, ով իմ որդիակներ, որովհետև ամեն կախարդ Սատանայի սիրտն ու հոգին է, եւ ձեռքի գրով ուրացել է Աստծուն ու ծածկաբար պաշտում է Սատանային, քանի որ այս է կախարդների սովորությունը, եւ ամեն հեշտասեր կախարդ է անվանվում, որովհետև խաբված է, Սուրբ գրքերը չգիտի, գնում է այնտեղ, ուր կախարդություններ են անում, եւ խաբում նրանց առասպելաբանությունից, որովհետև նրանք պարծենում են դիվային հպարտությամբ ու ասում. Աստծով եւ նրա բոլոր սրբերով են մեր գործերն ու հրաշքները, եւ սրբերի անուններով էլ կոչում են դևերին, եւ Սատանային են որդեգրում նրան, ով իրենց մոտ է գալիս, իսկ ով հավատում է նրան սուտ ու խափող խոսքերին եւ որևէ թուղթ, դեղ, ծրար կամ կախարդության հանգույցները վերցնում, թե հարցուկից, թե հմայողից, թե աստղագուշակից, թե վիճակ գցողից և թե հատիկներով գուշակողից, և դրան կապում իր վրա օգնության ու փրկության համար, նա Սատանային և դևերին է կապում իր անձին և օտարանում Քրիստոսից, նրա հոգուց և հայրական շնորից. Եթե քահանան է սա անում, թող երբեք չհամարձակվի Քրիստոսին պատարակել, ինչպես որ գրեցին և նզովեցին Նիկեայում հավաքված սուրբ հայրերը. Իսկ եթե աշխարականներն են սա անում, ապա նրանք Աստծուն ուրացող են և դևերին խոստովանող, ինչ պատճառով է դևերը երազներով խափում, ուրախացնում կամ էլ զարորեցնում են նրանց. Բայց եթե առաստված դարձի է գալիս, թող քահանան նրան տանի եկեղեցու դռան կամ էլ խաչի առաջ և առանց մկրտելու միայն հրաժարեցնի Սատանայից, և նա նորից դավանի աստվածությանը, հորը որդուն և սուրբ հոգուն։ Եվ այսպես պետք է վարվել յուրաքանչյուր մարդու հետ, ով մեծամեծ մեղքեր է գործում. սպանություն, ուրացություն, անասնապղծություն, որն ավելի չար է, քան տղամարդու հետ հարաբերվելը, սոդոմացու գործը։ Այսպես պետք է վարվել նաև շնացողի հետ, որ ծածուկ շնանում է, և պորնիկի, որ հանդգնության պորնականում է, քանի որ ծածուկ մեղքը շնություն է կոչվում, իսկ այն անամոթը, որ հանդգնում ու հայտնապես է չարություն գործում, պորնիկ է և այդպես էլ կոչվում է, այսինքն չար է, լիրբ և Աստծուն հակառակ։ Քանզի այդ մեծամեծ մեղքերը զրկում են մեզ սուրբ ավազանի լույսից և լուսեղեն պատմությանից, հեռացնելով Աստծուց և մոտեցնելով Սատանային։ Ով իմ որդիակներ, սրա համար էլ պետք է մարդկանց հրաժարեցնել Սատանայից և նորից դավանել տալ Աստծուն։ Սակայն այս մեզ բարին մոռացան և չեն անում քահանաներն ու գիտունները։ Նաև նա, ով աստղերով ծննդաբանում, բախտ ու ճակատագիր է ասում, ստուգապես կախարդի հետ գեհենի մեջ կայրվի, ինչպես նաև նա, ով լուսնով օրը բարի կամ չար է ասում, լեզվակապ անում, տղամարդուն ու կնոջը կապում, այլև նա, ով դիվաշունչ թարախագործ փաթեթներ, երազատու ձեռնացություն և հատնկեցություն է անում, սրանցից թող փրկի ձեզ Քրիստոսը, և Սուրբ Հոգին թող ձեզ իմաստություն տա, որ ամեն բան հանուն Հիսուս Քրիստոսի անեք, ինչպես որ ասում է Պողոս Առաքյալը, հինն անցավ, որը դիվաշունչ էր, և ամեն ինչ նոր եղավ, Քրիստոսով և նրա հոգով, հավիտյանս, ամեն։